Այսօր սեպտեմբերի 30-ին լրանում է հայ նշանավոր կինոռեժիսոր Հենրիկ Մալյանի 100-ամյակը։ Իր մասին Մալյանն ասել է. «Ես աշխարհում համարյա ոչինչ չգիտեմ։ Ես գիտեմ մարդուն, նրա լռությունը և լռության տակ թաքնված խոսքը»։ Իր հերոսների ճակատագրերը, խոհերն ու ապրումները Մալյանը շաղկապել է ժամանակակից խոշոր իրադարձություններին, սոցիալ-տնտեսական խմորումներին։ Նրա լավագույն ֆիլմերից «Եռանկյունին» շրջադարձային էր ազգային նոր բանաստեղծական կինոարվեստի ստեղծման համար։ Այս կինոնկարում իշխում են անմիջականությունը, գեղարվեստական հզոր խոսքը, ռեժիսորական նուրբ ճաշակը։ «Մենք ենք մեր սարերը» ֆիլմը կարծես առակ լինի՝ քաղաքների և գյուղերի, իշխանության և մարդու, խորհրդայինի և ազգային սահմանափակումների մասին։ Իսկ «Նահապետ» ֆիլմն առանձնանում է գունեղ կինոլեզվով։ Նա հոգեբանական ճշմարտացիությամբ է կերտել Մեծ Եղեռնի սարսափելի արհավիրքներից փրկված հայի կերպարը։